երեք ցավալի պատահար տեղի ունեցավ Երևանում եւ Ռայնիսի մեկ հասցեում գտնվող շենքում, որը գտնվում է Քանաքերս Էյթում վարչական շրջանում, գազի պայթյունից ըստ էության հավերվեց մի ամբողջ շքամուտք 12 բնակարաններով, և պետք է ցավով արձանագրել, որ այսպիսի դեպքերի շարք է արձանագրվում Հայաստանի Հանրապետությունում, ինչը ևս մեկ անգամ մեր բոլորի ուշադրությունը պետք է սևեռի բնական գազի շահագործման անվտանգության կանոնների պահպանման խնդրի վրա։ Իհարկե փաստի առիթով հարուցվել է քրեական գործ, և քրեական գործի շրջանակներում կպարզվի գործի բոլոր հանգամանքները, բայց այնուամենայնիվ ևս մեկ անգամ ուզում եմ մեր հայրենակիցների ուշադրությունը հրավիրել խնդրի վրա և խնդրել, որ մեզնից յուրաքանչյուրը առանձնահատուկ ուշադրությամբ վերաբերվի բնական գազի շահագործման կանոններին։ Այս պահին կարող եմ ասել, որ բնակարանից զրկված բոլոր քաղաքացիները ապահոված են ժամանակավոր կեցավայրով, իհարկե այն քաղաքացիները, ովքեր ցանկություն հայտնել են, նրանց առաջարկվել է հյուրանոցում անցկացնել մեկ շաբաթ, մինչև նրանց հետագա հարցերի քննարկումը և լուծումը։ Մի շարք քաղաքացիներ, ընտանիքներ ցանկացել են այլ տեղ տեղավորվել, բարեկամների բնակարանում կամ իրենց ունեցած այլ բնակարաններում։ Հարցը կառավարության և Երևանի քաղաքապետարանի օրակարգում է, և մենք առաջկայում կողմնորոշվենք մեր հետագա անելիքների վերաբերյալ։ Հաջորդ խնդիրը